Հայ ազատագրական պայքարի երևելի ֆիդայապետ, Անդրանիկ Զորավարի Զինակից ընկեր Սմբատ Զորավարը Մախլուտոն եզակիներից մեկն էր, որ անցնելով ֆիդայական պայքարի թոհուբոհով, ողջ մնաց եւ հակառակ Ստալինյան ճնշումներին ու սպառնալիքներին բնակվեց Խորհրդային Հայաստանում։ Մեծ Հայդուկապետի բնակարանը գտնվում էր նախկին Նաիրյան, իսկ այսօր արդեն Սմբատ Զորավարի փողոցում։ Տարիների փոշին իր հետքն էր թողել Զորավարի վերջին բնակատեղի հանդիսացած շենքի վրա։ Շենգավիթ վարչական շրջան կատարած շրջայցերից մեկի ժամանակ քաղաքապետ Տարոն Մարկարյանն անձամբ էր ցանոթացել շենքի վիճակին, զրուցել բնակիչների հետ, տեղեկացել արկախնդիրներին եւ տեղում հանձնարել էր համապատասխան օղակների ղեկավարներին հնարավորին կարճ ժամկետում բարեկարգել շենքի արտաքին տեսքը, ինչպես նաեւ եռահարկ շենքի բոլոր աստիճանահարթակները։ Ելնելով բնակիչների անվտանգության ապահովման առաջնահերթությունից, հանձնարվել էր նաեւ ամբողջովին ամրացնել շենքի արտաքին պատշգամբներն ու մուտքը։ Քաղաքապետի շնորհակալ հերթական նախաձեռնության արդյունքն իրեն երկար սպասեցնել չտվեց։ Կարճ ժամանակահատվածում շենքը նորովի ու նորոգ ներկայացավ երևանցիներին։ Օրվա առիթը սպասված էր վերանորոգված շենքի վերաբացումն էլ տոնական։ Մենք մի քանի ամիս առաջ այցելեցինք շենք, որտեղ բնակվում էր Սմբատ Զորավարը 1950 թվականից մինչև 1956 թվականը։ Շենքը անխտյար վիճակում էր եւ բնակիչների առաջարկը եւ մեր ցանկությունը էր, որ շենքը մենք վերանորոգենք եւ հանձնենք մեր բնակիչներին ի պատիվ մեր Սմբատ Զորավարի։ Ավակ պապը մեկն է այն հնաբնակ երևանցիներից, ով բախտ է ունեցել անձամբ շփվելու մեծ Հայդուկապետի հետ։ Հիշողություններն այսօր էլ թարմ են ու հարազատ։ Թե ես գիշերը չեմ գալիս, այդ քարը չեմ համբուրում ամոտեղնի ինձ։ Ես սիրում եմ այդ մարդին, սիրել եմ, արժանի մարդ է։ Այգում պահակ էին դրել, այդ քիչ մարդը փողոց տանում էր, կոնֆետ բաներ առնում, երեխեքին բաժանելով գալիս էր։ Ազնիվ մարդ էր, ազնվության եմ ասում։ Ես հոգաչափ շատ գոհ եմ, որ շենքը վերակառուցվեց, Աստված առողջություն, հաջողություն տա Մարկարյանին։ Ամբողջ քաղաքն են գողում, մենակ ես չեմ։ Որտեղ խոստնես, այդ մարդիկ գողում են, ազնվության եմ ասում։ Լավ, լավ խոսքեր են ասում։ Երբ քաղաքապետը եկավ եւ ասեց, որ ինքը ուզում է նման բան անի, ճիշտ ասած առաջի ռոպեին չհավատացին, բայց այդ երկրորդ օրը եկան եւ արդեն սկսեցին աշխատանքը։ Ես անձամբ գտնում եմ, ես անձամբ իրանել եմ ասել։ Ինքը քաղաքապետ է, քաղաքի բարեկարգումը իրան է պատկանում, ինքը շատ գործ անում եւ շատ սիրված է, բայց այս շենքը առանձնանում է, որովհետեւ ոչ մի պատճառ չկար, որ ինքը գար եւ այս շենքը որոշել վերա։ Միայն հայրենասեր ելնելու, ու դրա համար մենք իրան անձամբ շատ շնորհակալ ենք։ Նա հայրենասեր է, որ այսպիսի մեծ մարդին, այսպիսի մեծ առաջընթաց, այս շենքը բլված քանդված է, այս շենքը քայքայված է, բլված է, սակայն նա լսելով, որ այստեղ ապրել է այդ մարդը, եկավ ու կարողացավ կառուցել այնպես, ինչ որ ցանկանում է։ Ի գնահատումն այս շնորհակալ գործի նախաձեռնման, Սմբատ Զորավարի բնակարանի ներկայիս բնակչուհին քաղաքապետ Տարոն Մարկարյանին նվիրեց մեծ Հայդուկապետի պահպանված վերջին լուսանկարը։